կացին, արդեն իրանք մի հոց պատասացին, ինքը կացավ բնակել է, որովհետև հյուսիսային տանը չէին ապրել, ուսում եք է չէ, հիմա ապրվել, հիմա այս երկրորդ տունը, պանդոկ ակումբը երրորդ, չորրորդ, հինգվեց, ինքը մար այդ ամբողջացավ, ուսում եք, իրա կենցաղ ունեցավ, իրա օրակարգ ռեժիմ ունի սիս բաները, և գումարած իրարկե արդեն գարնան հետ ամաղային, դաշտային, ճամբար, արշավախմբային, հա, նոր հնարավորություններ, նոր զարգացումներ, ծրագրերը ուսումնական չէ, ամենատարբեր, ամեն մեկը մի բան վերցնի, անել ու իք պանքան։ Իսպեց հա, ունում կան իր արասելու, առապեսի հետ կապված։ Ամբողջը տեսեք շատ լավ բաներ արված, նշաձող ասեմ, որ անպայման հունվարի 5-ը տեսակ ես ինչ համառության պարտադրեցի, որ հունվարի 5-ը չէ, մենք պետք է ունենանք Սուրբ Ծննդյան ես մեր հավաքը, հա, արատեսում, և դա մեր դեպքում արդարացված ես, մենք կոցոր որպես նվեր հասցրեցինք այսօրվա, հա, արատեսը ներկայացնել, շնորհակալ եմ։